Սգո արարողության հարգելի մասնակիցներ, այսօր մենք հրաժեշտ ենք տալիս թշնամու դավադիր գնդակից զոհ գնացած Ազատ Արթուրի Ասոյանին։ Ազատը ծնվել է 1994 թվականին Երևան քաղաքում։ Դեռևս դպրոցում սովորելու ժամանակ նա ցուցաբերել է բարձր առաջադիմություն, միաժամանակ զբաղվել է ակտիվ սպորտով, այդ է վկայում նրա 20-ից ավելի մեդալները։ 2012 թվականի աշնանը զորակոչելով Պաշտպանության բանակ, նա ծառայության է անցել թիվ 3862 զորամասում որպես հետախույզ դիպուկահար։ Ծառայության ընթացքում շարքային Ասոյանը մշտապես աչքի է ընկել զինվորական բարձր կարգապահությամբ, ընկերներին հասնելու, օգնելու պատրաստակամությամբ, քաջ գիտակցել է հայրենիքի պաշտպանի վրա դրված իր պարտականությունները։ Բնավորության նման գծերին նա հավատարիմ է մնացել մինչև վերջ և ապացուցեց իր դիրքի մատուցները ներխուժած թշնամու դեմ պայքարում, բայց ավաղ կտրվեց ևս մեկ երիտասարդի կյանքի թև, կիսատ թողնելով անավարտ հույսեր և երազանքներ։ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագիր։ Հայրենիքի սահմանների պաշտպանության գործում ցուցաբերած անձնական խիզախության և նվիրումի, կյանքին սպառնացող վտանգի պայմաններում ծառայական պարտքը անձնվիրաբար կատարելու համար թիվ 3862 զորամասի շարքային Ազատ Արթուրի Ասոյանին հետմահու պարգևատրել մարտական ծառայության մեդալով։ Ես աջ։ Հերթ։ Զենքը։ Հաշտ։ Պատրաստվիր։ Ուշադրություն։ Իսկավորի։ Ուշադրություն։ Ուշադրություն։ Հա։ Ուշադրություն։